Տիկին Զոհրաբյան, բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Մի քանի թեմաներ եք առանձնացրել, բայց կարծում եմ ճիշտ է սկսել մեր ռազմագերիների մասից։ Հայ ռազմագերիները շարունակում են խոշտակվել Բաքվի բանտերում, գալիս են սարսափելի տեղեկություններ, դրա վկայությունները մենք տեսել ենք դատական նիստերից մեկի ժամանակ լուսանկարները մեր ռազմագերիների կոտրված, ջարդված ատամներ, դեմքի վրա վնասվածքներ, ահազանգեր են գալիս, որ խոշտանգում են մինչև անգամ կոտրվածների մասին խոսքը գնում։ Խնդրեմ։ Մեր ռազմագերիները շարունակում են խոշտանգվել Բաքվի բերդերում եւ Ալիևը ու նրա քաղաքական էլիտան շարունակում է մեր ռազմագերիներին ներկայացնել որպես պատերազմի հանցագործներ։ Բաքվի բերդից բազմաթիվ ուղերձներ են այս տարիների ընթացքում հնարավորության դեպքում փոխանցել մեր ռազմագերիները, բայց ես կուզենամ շատ առանցքային մի ուղերձի անդրադառնալ ձայնային ուղերձի գեներալ Դավիթ Մանուկյանի ուղերձին, որի ուղերձը մի քանի լրջագույն մեսիջներ էր պարունակում։ Պարզվում է մեր ռազմագերիներին առաջադրվել են մեղադրանքներ ոչ միայն ցեղասպանության, պատերազմական գործողությունների, մարդկության դեմ հանցագործությունների, այլ նաև, ինչպես փոխանցում է Դավիթ Մանուկյանը, այդ մարդիկ դատապարտվել են ցմահ ազատազրկման, նաև Ադրբեջանի քրեական օրենսգրքի 101 հոդվածով, իսկ այդ երկրի քրեական օրենսգրքի 101 հոդվածը նշում է, որ ինչը նաև հնչել է դատարանում եւ իբր ապացուցվել է, եւ այդ մարդիկ այդ հոդվածով եւս դատված են, որ 20 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմը սանձազերծել է, սկսել է Հայաստանը եւ ագրեսիայի հեղինակը Հայաստանն է, եւ հիմա Բաքվի բերդում գտնվող Դավիթ Մանուկյանը իր ձայնային ուղերձում հարց է ուղղում Նիկոլ Փաշինյանին. 20 թվականին դուք եք եղել երկրի գլխավոր հրամանատարը եւ 20 թվականի սեպտեմբերի 27-ին է կառավարությունը ընդունել որոշում, որը հետո եկել է ազգային ժողով, հատուկ ուրեմն որոշում, որով կառավարությունը հայտարարել է ռազմական դրություն եւ կառավարության այդ որոշման մեջ սևով սպիտակի վրա գրված է, որ ռազմական գործողությունները եւ պատերազմը սկսել է Ադրբեջանը եւ հիմա Նիկոլ Փաշինյան շատ լեգիտիմ հարց է ուղղում Դավիթ Մանուկյանը ձեզ ասելով. մեզ դատում են նաև նրա համար, որ 20 թվականի սեպտեմբերի 27-ին պատերազմը, ռազմական գործողությունները, ագրեսիան սանձազերծել է Հայաստանը եւ հարցնում է դուք որպես գերագույն գլխավոր հրամանատար այդ ժամանակ եւ երկրի վարչապետ թե այդ ժամանակ թե հիմա բան չունեք ասելու այդ մեղադրանքին եւ ի վերջո պատրաստակամություն եք հայտնել առաջին իսկ հնարավորության դեպքում մեկնել Բաքու, մտավախություն չունեք, որ այնտեղ ձեզել են գերեվարելու որպես 20 թվականի սեպտեմբերի 27-ին ռազմական ագրեսիա սանձազերծած պետության ղեկավար եւ գլխավոր հրամանատար։ Պատկերացնում եք աբսուրդը, մարդիկ այսօր դատվում են աբսուրդագույն մեղադրանքներով, մարդկության դեմ գործած ցեղասպանական գործողություններ, ես չգիտեմ ինչ ասես, այդ թվում նաև նրա համար, որ Ադրբեջանը ինքը սանձազերծել է սեպտեմբերի 27-ին պատերազմ, եւ դա արձանագրված է միջազգային նաև հանրության կողմից եւ դա ֆիքսել է նաև Հայաստանը, պարզ է, չէ, ով է սանձազերծել պատերազմը, բայց այս մարդիկ մեղադրվում են նաև Ադրբեջանի քրեական օրենսգրքի 101 հոդվածով, որը ենթադրում է, որ պատերազմ սանձազերծել է Հայաստանը եւ Հայաստանի ղեկավարը եւ այդ օրերին, պատերազմի ժամանակ գերագույն գլխավոր հրամանատարը, հիշում եք, չէ, Արարատ Միրզոյանն ասում էր չշշկրվեք
մենք հզոր գերագույն գլխավոր հրամանատար ունենք, չէ, շշկրված ենք, Արարատ Միրզոյան, շշկրված ենք, որ այս մարդիկ մեղադրվում են մի երկրի քաղաքացի լինելու մեջ, որը սանձազերծել է 20 թվականի սեպտեմբերյան պատերազմը, եւ գերագույն գլխավոր հրամանատարը որևէ բան չի ասում, այդ թվում չի հանում, չի կողում Ադրբեջանի աչքը 20 թվականի սեպտեմբերի 27-ի կառավարության որոշումը, որով Հայաստանի կառավարությունը հայտարարել է ռազմական դրություն եւ որտեղ արձանագրված է, թե ով ինչպես ժամը քանիսին սկսել է ագրեսիան եւ ռազմական գործողությունը։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, շատ մտահոգիչ տեղեկատվություններ են ստացվում այն մասին, որ մեր ռազմագերիները շարունակվում են խոշտանգվել, ինչպես փոխանցում է իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը, այո, ընտանիքներից ստացված տեղեկատվությամբ մեր ռազմագերիները շարունակում են խոշտանգվել, նրանցից շատերը ահավոր հյուծված են, անգամ կոտրվածքների եւ ֆիզիկական բռնության այլ հետքերի մասին է խոսքը գնում, եւ քանի որ չկա այլևս կարմիր խաչ եւ որևէ կերպ հնարավոր չի տեղեկատվություն ստանալ մեր ռազմագերիների առողջական եւ հոգեկան վիճակից, եւ Ադրբեջանը խորապես շարունակում է թքած ունենալ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի մի քանի անգամյա պահանջի վրա տեղեկատվություն տրամադրել Բաքվում պահվող հայ գերիների առողջական վիճակի վերաբերյալ, ավելին Ալիևը վերջերս հայտարարեց, որ Ադրբեջանը քննարկում է ընդհանրապես Եվրոպայի խորհրդից դուրս գալու հարցը, եւ եթե Ադրբեջանը Եվրոպայի խորհրդից դուրս գա Բաքվում, դրա մասին մի հոգի անգամ չի իմանա, այնքան անկարևոր է դա մեզ համար, բայց այո, կա միջազգային ստատուս պատերազմի ռազմագերիներ, մեր գերիները ոչ թե պահվող անձինք են, ինչպես նաև Հայաստանի իշխանության տարբեր ներկայացուցիչներ են զգուշանում ռազմագերի բառը ասելուց, քիչ մնում ասի հյուրեր են Բաքվում, հա, այդպես ձևակերպեն միջազգային կարգավիճակով պատերազմի արդյունքում գերեվարված անձինք են, պատերազմի արդյունքում նրանք ռազմագերիներ են եւ նրանցից շատերը, կարծում եմ գրեթե բոլորը ունեն լրջագույն առողջական խնդիրներ եւ ցավոք սրտի, ինչպես նաեւ Դավիթ Իշխանյանը, Դավիթ Մանուկյանը եւ Ռուբեն Վարդանյանը իրենց բազմաթիվ ուղերձներում ասել են, իրենք չեն տեսնում, որ իրենց թիկունքում կա Հայաստանի Հանրապետություն եւ երբ որ միջազգային ուրեմն հարթակներում բարձրացնում ես այդ հարցը, ես օրերս նաեւ Ստրասբուրգում էի, երբ որ Դավիթ Մանուկյանի այս ուղերձը եղավ, իրենք հարց են տալիս, ձեր իշխանությանն են մեղադրել պատերազմ սանձազերծելու մեջ Ադրբեջանի քրեական օրենսգրքի 101 հոդվածով, ոչ թե չէ Ֆրանսիայի, Գերմանիայի կամ Նիդերլանդների իշխանությանը պատասխանել է ձեր իշխանությունը, ոչ, բայց եթե չի պատասխանել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի շարքային падգամավորից դու ինչ ես ուզում, եւ այդտեղ բնականաբար ես եւ մեր մյուս գործընկերները լռում ենք։ Գանք մյուս հարցերին, այս իշխանությունները մինչ խոսում են խաղաղության մասին, որ խաղաղություն են բերել, սահմանին զոհեր չկան, տեսնում եք գրագործներ չկան, բանակի ներսում կան մահեր, 7 ամսվա ընթացքում 30 մահ է արձանագրվել բանակում։ Խնդրեմ ես ասող ձեր տեսակետը։ 7 ամսվա ընթացքում 8 մահ է արձանագրվել, մի քիչ տեղեկատվությունը ճիշտ չի, 30 մահ անցած ամբողջ տարվա ընթացքում էր արձանագրվել, ուրեմն հերթական մահը բանակում 7 ամսվա մեջ 8 մահվան դեպք, որը
կրկին որակվեց որպես ինքնասպանություն, ինքնասպանության դրդում, երբ այլևս բացահայտված է, որ զինվորը, որին դրդել են ինքնասպանության, ինչին ես մեծագույն վերապահումով եմ վերաբերում ինքնասպանության վարկածին, որտեղ անընդհատ ինչ-որ ինքնասպանություններ են, դրանից առաջ պարբերաբար եղել է ծեծված եւ այդ օրը իր դիրքեր բարձրանալու առաջին օրն է եղել եւ էլի զինվորը եղել է նվաստացված։ Սուրեն Պապիկյան, չես պատրաստվում հրաժարական տաս։ Սա զարհուրելի է, անցած տարի 30 դեպք, առաջի 7 ամիսներին 8 դեպք, խաղաղ պայմաններում, ոչ Ադրբեջանի կրակոցից։ Ինչ որ մեկը այս ամենի համար պատասխան տալու է, ալո, ով է այդ պատասխանատուն այս բանակի բարդակի, այս բանակի զարհուրելի հարաբերությունների։ 13 թվականին Լյուկ Ստեփանյանի պապայի ձեռքը տվեցիք որդու դագաղը եւ ուղղորդեցիք, որ բերի դնի կառավարության դիմաց, երբ որ 3 թե 4 դեպք էր եղել ամբողջ տարվա ընթացքում։ Բա ուր եք հկներ, որ Լյուկ Ստեփանյանի դիակը տվել էիք հոր ձեռքը, ասում էիք տար, սա նախադեպ է, եւ ինչպես Նիկոլն էր ասում, ամեն անվան հետևից պիտի գնանք եւ թույլ չպիտի տանք, որ այդ ամենը դառնա ընդամենը սովորական վիճակագրություն։ Բա հիմա սովորական վիճակագրություն չի, մի հատ տեքստ եք հրապարակում, տալիս եք զինվորի անվան առաջի տառերը, ինքնասպան եղավ Գ-ն, ինքնասպան եղավ Ա-բն եւ դրանով ավարտվում է եւ որևէ պատասխանատվություն չկա։ Սա է խաղաղությունը, սա է խաղաղ բանակը, այս բարքերն են խաղաղ երկրի, խաղաղ բանակի բարքեր։ Ուզում եմ անդրադառնալ նաեւ վերջերս ամենամեծ հումորը արեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը, շատ լուրջ, սենց եգիպտական փառավոնի, Ռամզեսի դեմքի լրջությամբ Վահագն Հովակիմյանը հայտարարեց, որ 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունները լավագույնն են եղել Հայաստանի պատմության մեջ։ Առաջարկ ունեմ, որ անընդհատ Վահագին եւ ՍԴ-ներին եւ մյուսներին չստիպեք հայտնվել այսպիսի անհեթեթ վիճակում։ Նիկարագուայի նախագահ Դանիել Օրտեգան հայտարարեց, որ ինքը ընդհանրապես իր երկրում Նիկարագուայում չեղարկում է ընտրությունները, որպիսի անընդհատ տարբեր հակապետական ուժեր չփորձեն եւ չձգտեն իշխանության։ Հրաշալի օրինակ է Օրտեգայի օրինակը, մի անգամից եկեք ազգային ժողովով, հետո ձեր ՍԴ-ով ընդհանրապես չեղարկեք ընտրությունը, որ կարիք չլինի այս էպոպեաները կենտրոնական ընտրական, սահմանադրական դատարան անցնել, որ վերջում էլ Ռամզեսի ֆեյսով հայտարարություններ չարվեն, թե 26 թվականի ընտրությունները լավագույնն են եղել Հայաստանի ողջ անկախության պատմության ընթացքում։ Ուրեմն սա այս մասով ուզում եմ անդրադառնալ նաև Ռուսաստանի հետ, հարաբերությունների խնդրին, հերթական այո, կատնամթերքի արտահանումը եւս արգելվեց, ընդամենը թվեր բերեմ, ուրեմն կատնամթերքի արտահանումից 16 միլիոն դոլար միայն ռուսական շուկա էր, 85-90% Հայաստանում արտադրվող կատնամթերքի 25 թվականին այդ թիվը կազմել է 16 միլիոն դոլար, որից 13.5 միլիոն դոլարը բաժին անկել Հայաստանից դեպի Ռուսաստան պանրի արտահանմանը, այսինքն Հայաստանում արտադրվող պանրի 82.5%-ը էքսպորտ է արվել Ռուսաստան, այսինքն այս հսկայական քանակության կատնամթերքը, պանիրը, որ արտադրվում է Հայաստանում, 85%-ը մոտավորապես գնացել է Ռուսաստան եւ հիմա
Ռուսաստանը չի ընդունում նաև Հայաստանում արտադրված կաթնամթերքը, պանիրը բնականաբար անհեթեթ պատճառաբանությամբ, որ այնտեղ ստուգումների արդյունքում անհամապատասխանություն են հայտնաբերել, հասկանալի է, որ հարցը քաղաքական է, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ ոչնչանալու է նաև Հայաստանի ամբողջ ուրեմն ֆերմերային տնտեսությունը, ուրեմն անասնապահությունը իմաստ չի ունենալու, ուրեմն կովեր, կաթնատու կենթանիներ պահել, իմաստ չի ունենալու այս քանակի ուրեմն կաթնամթերք արտադրելը եւ արդյունքում օրինակ Հայաստանում տավարի մսի կիլոն դառնալու է ասենք 50,000 դրամ, որովհետև ֆերմերները մորթելու են անասուններին, որովհետև այդքան կաթ պետք չի լինելու, այդքան կաթնամթերք հայկական շուկայում եւ պանիր սպառող չի լինելու եւ արդյունքում Հայաստանի թե գյուղատնտեսությունը, թե անասնապահությունը ամբողջապես ոչնչանալու է, բայց եթե մեր ֆերմերները, գյուղատնտեսությամբ զբաղվողները շարունակում են դա ողջունել եւ ասել կարևորը մենք ռսի ստրուկ չենք լինելու, ես ծափահարում եմ ձեզ եւ միանում եմ, որ մենք կարևորը գուբերնիայի ստրուկ չենք լինելու, վարկերի տակ կմեռնենք, ես չգիտեմ, կգնանք դահ կգա հարկադիր կատարողը մեր տունը, տեղը, գյուղը, ունեցվածքը սաղ կտանի, բայց մենք ռսի շպիոն չենք լինի, ռսի ագենտ չենք լինի, ռսի ստրուկ չենք լինի եւ կսպասենք, թե երբ Կայա Կալասը կամ Ուրսուլա ֆոն դեր Լայենը գալու եւ ձեր պանիրը առնելու։ Ձգնարտադրողներն են, կառավարության Այո։ շաբաթ եւ ծիրանի հետ կապված նրանք գողում են իբր ծիրանն արտանում ավելի այն ֆեյքերի բողոքը համակարգում շաֆրանը հմեկող պարտարն հայտարարել որ այնքան ծիրան կարտահանվի Եվրոպա, որ մենք չենք ունենա անգամ ծիրան ուտելու, արի ու միասապ ասվում է Իսպանիայի արտահանվել ընդ փչացած ծիրան։ Հա, բնականաբար ինքը հասկանալի է, որ չի կարող, ես շատ ուրախ կլինեմ, որ մեր ծիրանը հայտնվի եւ մեր գյուղմթերքները հայտնվեն Եվրոպական միության շուկայում, բայց այդտեղ էստի համաձայնեմ Նիկոլի հետ։ Ծիրանը թողնում ենք մի կողմ, պոմիդորի, վարունգի եւ մյուսների մասով, որակը չի համապատասխանում, դուք չեք անցնելու եվրոստանդարտները, նույն Նիկոլն էր ասում, ձեր վատորակ գյուղատնտեսական մթերքները, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ նույնիսկ եթե ստանդարտիզացիան բերվի համապատասխան մակարդակի, հնարավոր չի, դու չես կարող օրերով, հա, մի շաբաթ մեքենաներով ծիրան եւ ծաղիկ արտահանել, հնարավոր չի։ Դրա ինքնարժեքը կլինի 20-30 եվրո, ծաղիկի հատն էլ կլինի 10 եվրո եւ ավանակ եվրոպացի, որ 30 եվրոյով 1 կիլոգրամ ծիրան կամ մի հատիկ ծաղիկը 10 եվրոյով առնի, ես ամբողջ Եվրոպայում չեմ տեսել, եթե դուք կկարողանաք էշ եվրոպացի գտնել, ես կշնորհավորեմ ձեր, ինչ ասեմ, նախաձեռնողականությունը։ Եվ տիկին Զորյան Հայաստանում մեր հայրենակիցները Բաքվում շարունակում են խոշտանգվել, Հայաստանում շարունակում են խոշտանգվել, Արմեն Աշոտյանը որորդ անգամի ծնունդը նշում է հայրենավայրում, անցած շաբաթվա վերջը վերջինիս ծնունդը, Անդրանիկ Թևանյան, Արեգ Դազման, այո, շատ կարևոր, հա, խնդրեմ ես մասով գիտեք պարոն Ծառուկյանի նկատմամբ եւ բոլորի շինծու գործերը, խնդրեմ։ Հուլիսի 25-ին Արմեն Աշոտյանի ծննդյան տարեդարձներ 4 անգամ, 4 տարի անընդմեջ Արմենը իր ծննդյան տարեդարձը նշում է անազատության մեջ, 3 տարի բերդում, 1 անգամ նշել է տնային կալանքում, եւ եթե փորձեք տրամաբանական բացատրություն գտնել, թե իրավական առումով ինչի է Արմեն Աշոտյանը բերդում, ես այդ տրամաբանական բացատրություն գտնողին ամեն ինչ կանեմ, որ ներկայացվի Նոբելյան մրցանակի, չկա նման բան, Արեգնազ Մանուկյան, հայտնի չի,
ինչի է բերդում եւ ամենազարհուրելին խախտվել է միջազգային իրավունքով անչափահաս երեխայի լավագույն շահի իրավունքը եւ անչափահաս երեխային եւ 85-ամյա ծեր ու հիվանդ մորը թույլ չեն տալիս, որ հանդիպի Արեքնազ Մանուկյանի հետ։ Նույնը մեր մյուս քաղ բանտարկյալների մասով, սա զարհուրելի է, բայց ամենազարհուրելին այն է, որ միջազգային հանրությունը, որ նախկին իշխանության ժամանակ այսպիսի բանի մի տոկոսը, այս պատկերի մի տոկոսը անգամ լիներ, Հայաստանի սաղ կիսլարոդները եվրոպական կփակեին, ոչ միայն որևէ կերպես ամեն ինչի արձագանքում, այլև ողջունում է սեպտեմբերի առաջի դեկադային Երևանում լինելու եվրոպական ժողովրդական կուսակցության փաստահավաք առաքելությունը, այն կուսակցության, որը ինքը մի քանի անգամ հայտարարություն ընդունել Հայաստանում քաղբանտարկյալների արկայության եւ կոնկրետ Աշոտյանի մասով։ Հիմա գալիս են, որ տեսնան քաղաքացիական պայմանագիրը համապատասխանում է ժողովրդավարական չափորոշիչներին ԵԺԿ ընդունելու համար։ ԵԺԿ ձեզ չի հուզում, որ այն մարդը, ում վերաբերյալ դուք արձանագրել եք ձեր բանաձևում, որ քաղաքական բանտարկյալը շարունակում է մնալ կալանքի տակ։ Եվ ինչ է հատկանշական, դուք մի գրառում եք արել եք սույն ասացիք, եթե անգամ ավտոծավալուց ձեռքին ծղավարտություն դակա։ Այո։ Վիգեն Ավետիսի մասին է։ Դե գիտեք, ես, Ես վերջը պարզեցիք ինքներ կառույցի բաժին դարձել։ Գիտեք, այդ մարդը, ով իրան դրել է Միքելանջելոյի Պրիչոսկի կամ Սանդրո Բոտիչելիի Պրիչոսկի տեղ, այդ Բոտիչելին էլ չէ, սենց ինչ-որ Պրիչոսկա ուներ, ինչ-որ սենց հայտարարություն արեց, որ մի քանդակագործի իրան պատմել է, չի հիշում ով է պատմել, հետո հիշեց, որ պատմողը մեռել է, հետո հիշեց, որ նրան, որ գցել են վանդակը նայել է մեռե, բայց հարցը առաջանում, որ մեռել է վանդակում, ոնց է մեռած դուրս եկել պատմել։ Գիտեք, սա իրականում մենք ծիծաղում ենք, մենք հեգնում ենք, բայց սա իրականում ողբերգություն է, որ իրան մտավորական համարող մարդը կարա այնքան գծնի, այնքան իջնի աբսուրդի բոլոր դարակները, որ այս կարգի հայտարարություն արի, ինձ մի պահ թվաց ինքն էս նատուրալիստական այդ բանը նկարագրեց, այն Ստանիսլավսկու նատուրալիզմով, ռեալիզմով նկարագրեց այդ քանդակագործի տանջանքները վանդակում, որ ասեցի կարող է ինքն ա եղել, բայց մտածեցի չէ, նիստիկով կա, ինքը ասում է մեռել է, ինքը վրոձի չի մեռել, բայց կրկնում եմ, սա է մեր մտավորականության, ցավոք սրտի մի մեծ հատվածի իրական դեպքը եւ սա է իրականում ամենամեծ ողբերգությունը, որ մենք չունենք մտավորական էլիտա։ Եվ այդ մտավորական ճոխ է ասելը, բայց մեկն էլ կա Ռուբեն Մախարյանը, ներողություն մեջ վերում անեմ, տուֆտում եք, սենց է խոսում։ Ես չեմ ցանկանում, մի մարդու անդրադառնալ, ով բոլոր իշխանությունների ժամանակ, բոլոր իշխանությունների գովերքողն է եղել։ Գիտեք, ես մի բան գիտեմ, որ այս կարգի մարդիկ բումերանգով իրենց պատիժը ստանալու են, եկեք ես այդ պատժի ստանալիքին չխառնվեմ։ Եվ վերջին հարց Տիկի Զորաբյան, հաշվի առնելով, որ ինչ աղետալի վիճակի են հասցրել տնտեսությունը, հայ մարդուն ինչ վիճակի մեջ են գցել, 5 միլիարդի պարգևավճար են ներկայացրել։ Բնական է, ինձնից առաջ բանախոսը շատ հրաշալի նկարագրեց, թե ինչի համար է այդ ամենը այս իշխանության հենասյուներին պահելու համար է։ Ես մշտապես ասել եմ, եկեք մենք Նիկոլի օրակարգից չխոսենք։ Նիկոլը ֆանտաստիկ ճշգրտությամբ իր օրակարգը տանում է առաջ, եկեք մենք խոսենք Հական Նիկոլ Ճամբարի օրակարգի մասին, ինչ պիտի անի ընդդիմությունը, որ կարողանա այս աղետը կասեցնել։ Սա է հուսանք առաջիկայում, երբ որ կլինի խորհրդարանի առաջին նիստը եւ ընդդիմությունը կներկայացնի իր ճանապարհային քարտեզը, ինչպես Նարեկ Կարապետյանը ասեց, ինչպես են տեսնում խորհրդարան եւ փողոց համատեղ այս միացումը, գործողության, մենք կտեսնենք կա հույս այս աղետը կանգնեցնելու, թե ոչ։ Բայց միևնույն ժամանակ Փաշինյանը անողոք է նաև իր թիմակիցներին։ Բնականաբար եւ լինելու է, բնականաբար։ Իմիջիայլոց պարոն Հապետյանը ասաց, ինչ անեն, Խաչատուր Սուքիասյան
բոլորին Նիկոլ Փաշինյանը այլ տարբերակ չունի, քան բոլորի հետևից գնալը, ուստի պետքա կանգնեցնել այս իշխանությանը